Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Հայաստանի հետ խաղաղություն չի ցանկանում, թեպետ հակառակն է հայտարարում։ Հայաստանի երաշխ բնակավայրին հարողացվածում նախաձեռնած սադրիչ առաջխաղացման փորձը, որի արդյունքում հայկական կողմը զոհ ունեցավ, հայ ռազմագերիներին չվերադարձնելը հակառակի մասին են վկայում, ասում է ադրբեջանագետ Տարոն Հովանիսյանն ընդգծելով, թե ինչն է ընկած ադրբեջանական գործողությունների հիմքում։ Հայաստանը պետք է առհասարակը հրաժարվի Արցախից եւ Արցախի ճակատագրին խառնվելուց։ Այսինքն ընդունի ադրբեջանական, այսպես ասած, ուլտիմատումը, որ Արցախյան հակամարտությունը իբր կարգավորված է եւ Արցախի կարգավիճակի ու որևէ հարց առանցարակ չի կարող բարձրացվել։ Ադրբեջանի ագրեսիվ գործողությունների մյուս պատճառն ըստ Տարոն Հովանիսյանի զանգեզուրով Ադրբեջանին դեպի Նախիջևան միջանցք տալու պարտադրանքն է։ Այսինքն ոչ թե իրականացնել այն, ինչ եղել է նոյեմբերի 9-ի եւ հունվարի 11-ի համաձայնություններով, այսինքն տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջապակում, այլ իրականացնել բացառապես Ադրբեջանի ցանկությունը այն հարավով Սյունիքի տարածքով երկաթուղային եւ ավտոմոբիլային կապ ապահովել Նախիջևանի հետ, որի վրա Հայաստանը չի ունենա վերահսկողություն։ Հայաստանի ու Ադրբեջանի օրակարգը շատ տարբեր է, արձանագրեց ադրբեջանագետը, նշելով, որ Հայաստանը չի հրաժարվի Արցախի կարգավիճակից, ոչ էլ Հայաստանի տարածքային ամբողջականությանը խաթարող զիջումներ կիրականացնի։ Այս պայմաններում կողմերի միջև խաղաղության պայմանագրի մասին խոսելը Հովանիսյանն անիմաստ է համարում։ Խաղաղության պայմանագրի մասին այս պահին որևէ խոսք չի կարող լինել, որովհետև խաղաղության համար պետք է բոլոր ներգրաված կողմերը պատրաստ լինեն եւ ցանկություն ունենան ինչ-որ բան զիջելու։ Իսկ Ադրբեջանի նախագահի ագրեսիվ հայտարարությունները եւ նաեւ գործողությունները, այդ թվում ինչպես Երասխի հատվածում, որի արդյունքում մեկ հայցին ծառայող զոհվեց, Եղարքունիքի, Սյունիքի մարզերի սահմանային հատվածներում եւ Արցախում, ցույց են տալիս, որ Ադրբեջանը ոչ թե պատրաստ չէ, այլ ցանկություն չունի Ադրբեջանը խաղաղության պայմանագիր կնքելու։ Հայ-ադրբեջանական սահմանի Երասխի հատվածում հրաձգության երեկվա միջադեպին հաջորդեց Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հերթական ագրեսիվ հայտարարությունը, թե Զանգեզուրը, Սևանն ու Երևանն իրենց նախնիների հողերն են ու բոլոր փախստականները վերադառնալու են հայրենի օջախներ։ Ադրբեջանի ղեկավարը պնդել է, որ Հայաստանը կարող է առերեսվել նոր պատերազմի, եթե չհամաձայնի խաղաղության պայմանագրի։ Աժամբյոնից թեմային անդրադարձավ նաև ԱԺ իմ քայլի խմբակցության պատգամավոր Տաթևիկ Հայրապետյանը, ասելով, թե Ադրբեջանը խաղաղություն, ասելով հասկանում է ռազմավարի պուրակներ, Հայաստանի տարածքի այն ամբողջականության նկատմամբ նկարտումներ։ Ես կցանկանամ նաև խնդրել մեր միջազգային գործընկերներին որևէ կերպ դուրս չգնալ Ալիևի քարոշչությանը, չանել գործողություններ եւ չհնչեցնել տեքստեր, որոնք կարող են արդարացնել պատերազմը եւ ագրեսիան, որտեղ սա սպառնալիք է ոչ միայն հայ ժողովրդին, ոչ միայն Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության քաղաքացիներին, այլ ընդհանրապես համայն քաղաքակիրթ մարդկության։ Այս համատեքստում ուշագրավ է, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների դեսպանները Շուշիի հայցելեցին, ինչը ադրբեջանական կողմը դեմարշ որակեց։ Իրենք ամեն կերպ փորձում են խնդիրը վերադարձնել բանակցային գործընթացի շրջանակներ, ինչի մասին հայտարարել են, եւ ընդհակառակը անդրամաբանական կլիներ, եթե ադրբեջանական այդ շոուին մասնակից դառնային նաեւ Մինսկի խմբի համանախագահները, համանախագահ երկրները, որովհետև իրենք հայտարարում են, որ հակամարտությունը լուծված չէ։ Ադրբեջանի վերջին ագրեսիվ գործողություններին անդրադարձել է նաև Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը, ընդգծելով, որ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության վարկագիծը կարող է հանգեցնել իրավիճակի հետագա սրման, որի հետևանքների ամբողջ պատասխանատվությունը կրում են Ադրբեջանի իշխանությունները։ Անի Օհանյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։